փոքրուց ժամանակ շատ ենք գնում գյուղ, ամառները հիմնականում ընդ ենք անցկացնում։ Մի օր մի խոսքով ընդ էի ախպերների հետ, դե իրանք մեզնից տարիքով մեծ էին։ Պահկվոցի ենք խաղում ու ոնց որ մեկը փակում է, վազելով գնում պահկում ենք, ախպերս ասում է՝ «Արի, ես լավ տեղ գիտեմ, գնում ենք»։ Ինձ ասում է՝ «Մտի թոնիրը, այստեղ 100% ոչ մեկ չեն մանգա, որոշում են որ էս բոց անեն»։ Ես մտնում եմ թոնիրը, դե ժեշտից կափարիչ ունի այդ թոնիրը, ժեշտից կափարիչը փակում է, վրան մեկ հար են դնում, ասում է՝ «Ոչ, հենց պրծնենք, ես գամ քեզ կհանեմ», ու ինձ մոռացել են, ես մինչև երեկո թոնիրում եմ անցկացրել։ Macaron solferio, Mario, Mario, ero vero, ցիմ, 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 ero vero, ցիմ, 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 Բալթու։ Հա, Մի անգամ էլ տատիս խրուստալից բաներով հողից ճաշ սարքեցինք։ Էդի շատ վատ է կարել, էդի չի կարելի։ Խրուստալից պասկով։ Գնդակը իր պասեր են տալի, մեկը բանը դարպասապահ էր, պասեր են տալի ու պարտադիր պիտի գոլ խփելուց օդից խփես, այսինքն գետնից որ խփես, դու Այդպես խաղ կարել 1 2 3 չէ կարել այդ Ու հետո որ խփում ես գոլ ա մտնում դարպասապահին մի ձուի ավելանում, բայց որ օդից բռնում ա, շպրտում ա քեզ ա կպնում, դու ես դարպասապահը դառնում։ Չեմ հիշում միտքը որն էր, բայց խաղում էինք։ Ես ու մեր հայ տղեկից մեկը բալ էինք քաղում ծառից, միջի մենակ կուտն էինք հանում, այդ կտերը չորացնում էինք, երեխեքի խաբում էինք, որ այդ կուտը դեղ է, որ խմում ես բադերի ժամանակ պաս ես դառնում։ Ծախում էինք վրեք։ Շիշի կափարիչ է ձեր մասը կտրում էինք, վրան փուչիկ էինք հագցնում, ինքը դառնում էր իմպրովիզացիոն ռագատկա։ Այդ կտերը կամ ինչ-որ մանր տենց բան, այն վաղ խակ, շատ խակ վիշնյաները։ Դրանցով սենց կրակում էինք իրար, տենց կրակոցի էինք Դուք խաղում։ բաներ էիք, չէ՞, անում որ կոպեկով։ Զզվելի խաղը։ Շատ ապուշ խաղ է։ Հա, բայց այն տղեկը կհորինեին, հավես էր։ Դե բան ա էլի ինքը սենց ինչ որ սենց շատ ինտրիգա ինչ է, սենց ադրենալինոտ խաղ ա էլի, ուժը տիպը ձեռը ծառում ա գալի, բայց դու ուշադրություն չես դարձնում տենց։ Բայց ցավոտ չէր։ Տղա այս բան, որ խփում են ցավում ա, բայց դու ձեն չես անում։